Բարև ձեզ, դուք դիտում եք Arm Comedy ռազմահայրենասիրական եւ մշակութակենտրոն հաղորդումը։ Այսօրվա հաղորդումը ունի շատ հստակ եւ նոր նպատակ՝ իրազեկել եւ զվարճացնել։ Այո, որոշեցինք մի օր այդ երկուսը համատեղել ու տենց տնանք ինչ եղավ։ Ինչ եղավ։ Շատ հուզիչ էր։ Այն ինչ եղավ, շատ հուզիչ էր։ Դիտենք։ Քանի ոչի ճամբար կա այս պահի դրությամբ։ Մանրակրկիտ ուսումնասիրում ենք այոյի եւ ոչի գովազդային հոլովակները։ ՀՀԿ-տատին ընդդեմ երիտասարդների, ով հաղթեց։ Ցույց, հրմշտոց, լարված իրավիճակ Երևանում, որն է պատճառը։ Ինչպես գիտեք, նախընտրական պայքարը շատ դաժան բան է եւ շատ կարեւոր է համերաշխություն հայտնել բոլոր տուժածներին։ Հա՞։ Դե մի ձև պետք է սկսել, էլի։ ՀԱԿ-ը բողոքում է իշխանական տինտիրիտներից։ Ասա ոչ։ Հայազգային կոնգրեսն ու ժառանգությունը համատեղ հայտարարության մեջ ահազանգում են իրենց տեղամասային հանձնաժողովների նորանշանակ անդամների վրա գործադրվող ճնշումների մասին։ Ոչի շտաբի եւ հակխմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանն ասում է, հանձնաժողովների իրենց անդամներին կաշառելու փորձեր են արվում։ Այո, չեք հավատա, բայց ասես մոտենում են ու փորձում են կաշառել։ Իդեպ ՀԱԿ համակարգողը ճանաչել է կաշառողներին։ Ովքեր էին։ Նույն մարդիկ, որոնք կաշառել են Վենետիկի հանձնաժողովը։ Սլավոնական արտաքինով են կաֆեշիկները։ Չէ, դեռ ուրիշ տեղ գնացել այդ Հայրիկյանի պատմություններ։ Հա։ Իրենք մոտենում են հիմա մեր հանձնաժողովականներին, փորձում են նրանց հետ կոնտակտներ հաստատել, կաշառելու առաջարկներ անել։ Մերոնք իհարկե դիմադրում են գայթակղությանը, բայց իրենք էլ են մարդ։ Անverջ չեն կարող ոչ ասել այդ անտերկաշարքին։ Լավ, իսկ ինչ են կարծում ՀԱԿ-ի հակառակ կողմից, հակահակից։ Ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը անլուրջ է համարում նման հայտարարությունները։ Անհասցե առանց փաստերի մեղադրանքներին, այսպես ասած ճակերտավոր մեղադրանքներին, օդում ասած հայտարարություններին չեն մեկնաբանում։ Իսկ եթե շատ խնդրենք, որ մեկնաբանեն։ Խնդրում ենք։ Պրոսիմ։ Եվս մեկ անգամ ասեմ, եթե որևէ մեկը ունի մտահոգություն, առավել եւս ունի փաստեր, այդ փաստերը պետք է հնչեցնի։ Վայ, պարոն Շարմազանով, այդ հարցը արդեն եղել է, ասել են, որ չեն վստահում իրավապաններին, դրա համար փաստերը չեն հնչեցնում։ Բայց ինչ որ բան ինձ հուշում է, որ այսքանով չի սահմանափակվի ԱԺ փոխխոսնակը։ Փոխխոսնակը։ Մեր հաղորդում առաջ շփոթվեցի ասի խոսնակը այտենց։ Եվ երկրորդը, վիրավորական է, որ մարդիկ իրենց վստահված անձերին չեն վստահում։ Ասենք ինչ իրանք կարծում են, որ իրենց վստահված անձերը կամ հանձնաժողովի անդամները պոտենցիալ կաշառվողներ են, պոտենցիալ դավաճաններ են։ Դե չէ, վստահում են, ուղղակի ոնց որ դա ժամանակ է խլում։ Քանի բացատրում ես, որ չէ, այ ախպեր ջան, չեմ վերցնելու այդ կաշառքը, չեմ վերցնելու, ժամանակը գնում է։ Հետո ինչքան կարելի է ասել ոչ անընդհատ։ Լավ, իսկ այդ ընթացքում ոչի մեկ այլ ճամբար շատ ավելի վճռական քայլեր է խոստանում։ Ինչ եղավ քեզ։ Հա։ Ինչ եղավ։ Զարավին է խոսալու էս։ Okay։ Մենք կարող ենք մեկ շաբաթ չգնալ տուն, մնալ փողոցում։ Մեկ շաբաթ կարող ենք լինել ինչ որ չափով քաղցած։ Մեկ շաբաթ կարող ենք, այո, ցրտից մրսել։ Իսկ մեկ րոպե կարող ենք ֆիզիկական ցավ չպատճառող տեմբրով խոսել։ Մի կախի ինչ մակերեսային բաներ։ Խոսացի բովանդակության մեջ, ճիշտ բաներ ասում։ Okay, բովանդակություն։ Ուրեմն եթե ես գիշերել Արունը կավականջներից ես դու ես մեղավոր, քեզ են զանգելու։ Մեկ շաբաթ կարող ենք ցույց տալ մեր ուժը, մեր միասնությունը։ Դեկտեմբերի 1-ը եւ սկսել քաղաքական եւ քաղաքացիական անհնազանդության գործընթացը։ Իսկ որպեսզի անհնազանդությունը լինի ավելի հաջող, ոչը շարունակում է բաժանված լինել մի քանի ճամբարի։ Եվ եթե ձեզ թվում է, որ տենց պառակտված լիները խանգարում է գործին, դուք շփոթվում եք։ Շփոթվում են, չէ՞։ Չարաչարն արեք, չարա գրողը տանի չար շփոթվում են։ Ոչի թուլություն են համարում այն, որ ոչի ճակատում այդպես երկու թևերով եք աշխատում, մի կողմից Նոր Հայաստանը, մյուս կողմից Հայազգային կոնգրեսը եւ Հայազգային կոնգրեսի գործընկերները։ Դուք սա համարում եք այսպես կոչված ջլատում ոչի ճակատի։ Ես կարծում եմ ընդհակառակը մենք ավելի ուժեղացված ենք այս տարբերակով։ Ինչ ես վերցնում, հա, Նարեկ, տենց ավելի ուժեղացված են, առանձին ճամբարներով ավելի ուժեղացված են, իսկ եթե բաժանվեն եւս 7-8 առանձին ճամբարներ, ընդհանրապես դեմները խաղ չի լինի։ Ինձ ուղղակի միշտ թվում էր, որ մեր ուժը
միասնության մեջ է, տենց բան եմ լսել ինչ որ։ Որտեղ դու դմբո ես, Նարեկ, դմբո ես եւ գժուկ ես։ Մենք պետք է ունենանք ոչ միայն երկու ճակատներ, այլ պետք է ունենանք բազմաթիվ ճակատներ, դրանք պետք է լինեն բոլոր քաղաքներում Հայաստանի Հանրապետության եւ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են փոփոխություն, պետք է իրենք էլ դառնան առաջնորդողներ։ Դե այո, որովհետեւ ցանկացած շարժման հաջողության գաղտնիքը դա բազմաթիվ առաջնորդողներ ունենալն է։ Չեն տուզիկ մի առաջնորդող ունեցող տուֆտա շարժումները։ Կերար Գանձի Ու կարևորը Զարուհին չի հանձնվում այս թեզի հարցում։ Երբ դու ունենում ես բազմաբևեռ առաջնորդություն դեպի համակարգային փոփոխություն, արդեն իրենք են դառնում խոցելի։ Դե ասում եմ, մի քանի այլ ճամբարել, որ բաժանվեք, իրենք կդառնան խոցելի, ինչպես Յորքշիրյան պուդինգը Գորիսում։ Այսինքն, ինչ Յորքշիր, ինչ պուդինգ։ Չգիտեմ, ով է գրում այս ապուշությունները։ Ես չեմ կարծում, որ երկու ճակատներ ունենալը ընդհակառակ մեկը մյուսին լրացնում է, եթե դուք եղել եք երկու օր առաջ տեղի ունեցած հանրահավաքին, ապա կտեսնեիք, որ ինչպես է մի ճակատը մյուսին լրացնում, մի գործողությունները լրացնում մյուսին։ Հասկացանք, օքեյ, ինչքան ավելի ատոմացված, այդքան լավ։ Իսկ հարցազրույցի հաջորդ մասում Պոստանջյանը բացատրում է, թե ինչու է մարցիպանը իրականում օգտակար շաքարային դիաբետի դեպքում։ Լավ, մենք պահանջում ենք ավելի համոզիչ ժառանգականների վերադարձը։ Օրինակ, ում կուզես տեսնել ակտիվացած։ Պարոն Հովհաննիսյանը վաղուց օրվանից ակտիվ կլինի արդեն բոլոր տարածքներում եւ իր ուղերձը եւ խոսքը կբարձրաձայնի։ Դուք գիտեք նաեւ, որ պարոն Հովհաննիսյանը ինքն է նաեւ հիմնադիրը Նոր Հայաստան ընդդիմադիր ճակատի, հետեւաբար իր գործունեությունը ակնհայտ որպեսի դառնա, արդեն ինքը վաղուց օրվանից կլինի Հայաստանի Հանրապետությունում։ Այո, հատուկ գալիս է Հայաստան, որ իր գործունեությունը ակնհայտ դառնա։ Որտեվ գործունեությունը ակնհայտ դարձնելու լավագույն մեթոդը դա գոնե ֆիզիկապես ներկա լինելն է։ 10-0 Չեշիրյան կատվին։ Մնացեք մեզ հետ։ Ինչի Չեշիրյան կատով է, որտեղից։ Դե որտեվ այդ Չեշիրյան կատուն էլ հիմնական անտեսանել էր, մենակ գլուխներ։ Եվ Դե ոնց որ հիմա Ալիսան հրաշքներ աշխարհումի 150-ամյակն է, մեկը բոլոր դրա մասին են մտածում երևի հիմա։ բոլորը։ Այս պահին մենք կանդրադառնանք ԱՅՈ-ի եւ ոչի ճամբարների քարոզչական տեսահոլովակներին։ Դե ճամբարները չեն ալարել, նկարանել են տեսահոլովակներ, գովազդներ, այսինքն հերոստատիտողին եւս մեկ առիթ են տվել ալիքը փոխել կամ գնալ ջուր խմել։ Բայց մենք այդ հերոստատիտողը չենք, մենք մանրամասն նստել ենք, նայել ենք բոլոր հոլովակները։ Շնորհակալ։ Ընտրեմ։ Գնացինք։ Սունկետ։ Միգորկյան, ինչ տեղի ունեցավ հենց նոր։ Էս մեր ընկերը նստեց ուրիշի ավտոն, իսկ ընդեղի հնարամիտ վարորդը ասեց՝ լավ առիթ է թալանեմ ես մարդը։ Կամ նստեց իր ավտոն, որի դռները ուղղակի բաց էր թողել։ Հայ, դա գին ավելի տրամաբանական է։ Մի րոպե, այդ դեպքում ուրա վարորդը, ուրա իր վարորդը։ Նայենք եւ կիմանանք, բարեկամս։ Սունկետ ասում եմ։ Ոչ։ Ոնց թե ոչ, այ ախպեր ջան, դու այդ պայուսակը չես տնում վարորդի դին չկա, վարորդին պիսկելա, պայելա, հիմա նույնը քո հետ է անելու։ Ոչ։ Ոչ։ Ոչ Նարեկ։ Տես ինչ ա լինում, երբ ասում ես ոչ։ Այո, հայտնվում է բանվոր Սուպերմենը, ով իր սայլակով այնքան ուժեղ է հարվածում մեքենային, որ անվտանգության բարձիկները բացում են, ապան գալիս է։ Այսինքն սայլակով բանվորը առնվազն 23 կմ/ժ արագությամբ զմփսնում է այդ մեքենային, հա։ Հա, բանվոր Սուպերմենը։ Հա, բայց սկզբում այդ նույն բանվոր Սուպերմենը նույն ինքը չէր կարում այդ միա ցեմենտը սայլակով տաներ։
նայեք, այդ սկզբում էր։ Սկզբում այդ ինքը տենց էր, բայց հետո իրան կծեց ռադիոակտիվ սարդը ու ինքը դառավ Սուպերմեն։ Այդ Spider-Man-ն է։ Ինչը Հա, օքեյ, այդ մեկը ճիշտ է։ Լավ, փորձենք հասկանալ տրամաբանությունը այոյի հոլովակներում։ Ասա այո մայր օրենքին։ Ասա այո սահմանադրական փոփոխություններին։ Ասա այո մայր օրենքին։ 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 Okay, հասկացանք։ Ինչքան կարելի է կրկնել։ Թույլ տուր գուշակեմ մյուսը ինչ ասելու։ Ասա այո մայր օրենքին։ Ասա այո մայր օրենքին։ Ասա այո մայր օրենքին։ Ասա այո մայր օրենքին։ Իսկ հիմա փորձենք հասկանալ որն է մայր օրենքը, որն է բաժանաղ օրենքը եւ այլն։ Մայր օրենքը դա սահմանադրությունն է, այսինքն գործողը, որտեղ ներկայացվածը չի ընդունվել դեռ, հետեւաբար ոչ մայր, ոչ էլ օրենք լինել դեռ չի կարող։ Հետևաբար երիտասարդները կոչ են անում ասել այո ներկայիս սահմանադրությանը։ Այստեղից եզրակացություն, ոնց նայում ենք, սա ավելի շատ ոչի ճակատի հոլովակն է, իսկ եթե ուզում եք, որ անցնի նոր սահմանադրությունը, պետքա մոտավորապես սենց հոլովակ նկարեք։ Ասա հաջող մայր օրենքին։ Ասաստեսություն մայր օրենքին։ Bye-bye։ Մայր օրենք ջան, քեզ հետ շատ հաճելի էր, Բայց մենք ոնց որ ավելի երիտասարդ մայր օրենք են գտել, դավայ։ Լավ, իսկ ինչով մեզ կզարմացնեն ոչի ճամբարից։ դոմինոյով, Մհերի սիտկոմով։ դոմինոյով։ Լավ, բայց քան այդ էսկիմո են կերել, որ կարողանան այդ հոլովակը նկարել այդ փայտիկներով։ Մի 2000 հատ երև ես հաշվել եմ։ Okay, բա անգինա չեն հիվանդացել։ Հիվանդացել են ու հենց այդ ազատված ժամանակում էլ շարել են դոմինոները։ Լավ, տեսնենք ոնց է այոն սակվանշելու։ Որոշումը մեր միաձայն է։ Լավ։ Ասա համաձայն է։ Վերջ։ Ասա այո։ Հանգստացի մի հատ։ Բայց արգին վարակիչ երգ, ասես բան կարենա տայք մեր երկիչ երկչուները երգեին, թե չէ սաղորը թախից կարոտ կորուստ։ Իդեպ այս երգը ահագին բազմաֆունկցիոնալ է, կարելի է օգտագործել առաջարկություն անելուց։ Ոնց է այս երգի դեմն առնելու ոչը։ Սիրված երգիչ երգչուհիներին հրավիրելով։ Բայց Շուշան Պետրոսյանը հանրապետական է։ Լսենք։ Բայց մի րոպե, սա Ֆարելի երգն է։ Դրա համար չենք կարող ցույց տալ, որովհետև Ֆարելի հեղինակային իրավունքների հարց կա, բան կա։ Բա ոչի ճամբարը ոնց է ցույց տալիս, ոնց է համոզել։ Դե իրանց վստահ եմ Ֆարելը անձամբ թույլատրել է։ Ամեն դեպքում, եթե շատ շուխուր չդնենք, գուցե չիմանա, կամ եթե հանգարց խնդիր առաջանա, միշտ կարող եք օգտագործել Arm Comedy remix-ած տարբերակը։ Իսկ քանի մենք քնած ենք Բեզոարյան այծի ականջում, այո, մի քիչ ռազմահարնասեր է պետք լինել։ Մեր աչքի առաջ ձևավորվեց նոր շարժում, Բայց ոչ սահմանադրության հետ կապված։ ավելի sense պրակտիկ։ Կարմիր քարտ իշխանություններին ֆուտբոլի կանոններով առաջնորդվող քաղաքացիական նախաձեռնությունը պահանջում է իշխանություններից նվազեցնել էլեկտրաէներգիայի, գազի, բենզինի, ալյուրի եւ շաքարավազի գները։ Так, գազ, լույս, ալյուր, շաքար, օքեյ։ Մի քիչ ավելի դանդաղ իշխանությունները չեն հասնում գրանցել ինչն է պետք է ժանացնել։ Ախր Ժորժ ջան, տես չեն անում։ Նախ սկսեք մի բանից, հետո ընտրեք համապատասխան փողոց, որը կարելի է փակել։ Դա չէ, sense միանգամից ամեն ինչ ժանացնելու համար մինիմում ազատության հրապարակն է պետք փակել։ Դե պրինցիպի հենց հրապարակ են գնացել։ Հա։ Տվյալ ապրանքները գերշահույթ են ստանում, այսինքն շատ թանկ է։ Շաքարավազը Հայաստանը ներմուծում Նիկա Ալեքս Գրուպ կազմակերպությունը
Այն կազմում է ներկայված շաքարավազը կազմում է 95% Հայաստան մտնող շաքարավազի։ Դե բա հենց էտա կայֆը։ Բոլորը ալարում են ներմուծել այդ անտեր շաքարը, ու մենակ մի ընկերություն իր մեջ քաջություն ա գտել շաքար ներմուծի։ Իդեպ լրիվ ուրիշ թեմայից բան հիշեցի պատահական։ Մենք 500 եվրո ենք խոստացել պարոն Ալեքսանյանին, եթե գա մեզ հյուր։ Ոնց որ միջև մաս սպասում ենք։ Չգիտենք ինչի հիշեց դա։ Իսկ այդ ընթացքում կառավարության շենքի դիմաց ակցիայի մասնակիցների դեմ կիրառվեց հատուկ միջոցներ։ Արդյունքաբեր գազ։ Արդյունքաբեր տատի։ Կառավարության շենքի դիմաց ակտիվիստների ակցիան առանց միջադեպի չանցավ։ Տատիկից մազապուրց եղած ցուցարարները կարողացան հասնել նամակը կառավարությանը։ Դե լավ է, էլի լավ է։ Կառավարության շենքի դիմաց ակտիվիստների ակցիան առանց միջադեպի չանցավ։ Դիմումը հանձնվեց կառավարության նամակների եւ դիմումների բաժնի պետ Ալեքսանդր Ղազարյանին, որից հետո երթը շարժվեց դեպի Բաղրամյան պողոտա։ Ու ոչ միայն պահանջները հանձնեցին։ Բա։ Սա կարմիր քարտն է։ Բկամին չեք խախտում։ Դեղին սկզբից տայի։ Բա դեղին է տայ, կարող ավելի արագ սկսեին աշխատել, շտկեին այդ ամեն ինչը։ Չկա այդ մշակույթը, միանգամից կարմիր քարտ։ Բարեբախտաբար ժամանակին հասավ հատուկ նշանակության տատին ու սկսվեց բովանդակային քննարկում։ Իսկ խոսքի կարելի է շվացնել։ Ու վրա եք շվացնում։ Որ 40 տարեկան հերս հայրենիքի նվեր եմ տվել։ Որ Ղարաբաղի դիրքերում զինվորներ եմ կանգնացնում, պատվոգերով։ Այսօր դուք եկեք։ Գագո, շտաբ։ Գագոնով է։ Գագոն ՀԿ տատու չեզոքացման հատուկ նշանակության պատասխանատուն է։ Գագո։ Գագո։ Այսօր դուք եկեք։ Գերացեք ձեր ակնկալով։ Բայց Գագոն չհասավ։ Եվ արդյունքում տեղի ունեցավ ՀԿ տատու PowerPoint պրեզենտացիան տնտեսական զարգացման հայեցակարգի մասին։ Կառավարության շենքի դիմաց։ Իսանդելի պատվանդանը այստեղ վերականգնել, ասեք թող գյուղ մեխանիզացիան, տրանսպորտը, անասունները, գործարանների, իչեն չվախնում, փողոցների, Մեյմուններ ասեց։ Դա, Եվ այն ինչ եղավ հետո շատ հուզիչ էր։ Բինգո։ Թուրքահայեր, սրանք Հայաստանի թիրախներն են, թիրախները, որ հավաքվել են այստեղ, հենց սրանք նայեք, թիրախները, մարդ։ Ահա եւ վերջ, հաղթեց տատին։ Դժվար է ինձ թվում ասել, դեռ հաղթողներ չկան տենց։ Ամեն դեպքում հաջողություն ենք մաղթում նաեւ բարի ուժերին։ Երևանում կրկին ցույց էր, այսինքն բախում ոստիկանների հետ հրմշտոց, քաշքշոց։ Ինչ որ նոր բան է։ Այո, Սերգեյ, դատելով կադրերից զանգվածային, բողոքի զանգվածային ալիք է բարձրացել։ Կրկին դիմակավոր մարդիկ, հավանաբար անոնիմուսն է դուրս եկել։ Ես գիտեմ ինչ։ Հա, սոցիալական իրավիճակը դժգոհություն է առաջացնում քաղաքացիների շարքում։ Այս տղեկը բոլորը Հա, այս տղեկը ինչ։ Ինչ այս տղեկը ասա։ կախել են պոստերը, ոչ մի վատ բան չեն արել, ոչ մի անօրինական բան չեն արել։ Սա մենք օրենք է խախտել։ Շուշուտ խոսանով չէ, հարցերը ես կարամ տամ։ Սարսոփելիա չեն թողել մի պաստար կպցնել, երևի ինչ որ քաղաքական լոզունգ էր ընդ գրած։ Ինչպես հաճախ լինում է ոստիկանները սկսեցին ուժ կիրառել։ Պաստերը որ չեք թողնում կպցնեք, դուք եք գաշքշում։ Բոլորս էլ պատասխանատու ենք։ Այն ոստիկանի համար, որ ին վրա ուժ է գործադրել, ոտերով խփում են։ Իսկ դու ես ուժ գործադրում։ Ես ուժ չէի գործադրում, ես գործադրել։ Ես եմ տեսել։ Լարված է, շատ լարված է վիճակը հանրահավաքում։ Այո, մենք լսում ենք հնչեցին ավանդական ամոթանքներ։
Կրքերը իրոք թեժ են եւ այդպես էլ պետք է լինի ազգի համար վճռորոշ պահին, որովհետեւ նոր սահմանադրություն Նարեկ մի վարքան կլսես, սա կապ չունի սահմանադրության հետ։ Էլեկտրաէներգիայի սակագինը իրոք Չէ, չափազանց ֆուտբոլի ֆեդերացիայի ղեկավարի հրաժարական են պահանջում, վերջ։ Բա մի քեզ բերան ձեն հանի, մի ժամ այս ճղում եմ։ Մնացեք մեզ հետ։ Դու էլ։ Այսքան էր այսօրվա Arm Comedy-ն։ Հա, վիդեոբոցը դիտենք վերջում։ Armenian Viagra. Yeah. Oh my God, he's right. I'm feeling things I haven't felt in years. I will become more. Yes. Որոշումը մեր միաձայն է։ Միաձայն է։ Ասա համաձայն է։ Ասա համաձայն եմ։ Քերի օրենքին։ Քերի օրենքին։ A pearly white, just a jackknife. Where's all of my kid, the baby? And he keeps them out of sight.